հետևյալը կա. Այսօր շատ է խոսվում եմ մասին, որ են ինչ որ տեղի է ունենում Սյունիքի սահմաններին, դա Սյունիքը հանձնելու պրոցեսա, Սյունիքի անվտանգությունը հարվածի տակ դնելու պրոցեսա, իրականում ուղիղ հակառակն է, որովհետև ես այն օր իմ ուղերձում էլ ասացի, որ խնդիրը այն է, որ երբ որ հանգիստ, երբ որ մենք մեր սահմանապահ զորքերը կանգնացնում ենք Հայաստանի սահմանին համապատասխան, ժողովուրդ, կարևոր բան եմ ասում, խնդրում եմ լսեք, ուշադրություն ես կո, դրանով մեր անվտանգության աստիճանը ուժեղանում է, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանը նաև անվտանգային այն համակարգի սահմանն է դառնում, որի անդամ ենք մենք։ Հիմա հաջորդ հարցը, որ ծագում է, հետևյալն է։ Մեզ ասում են, բան չեք այդ սահմանին կանգնացնում։ Բա որ այդ սահմանին կանգնացնում եք, ով է որոշել այդ սահմանը և ինչ իրավական հիմքով է որոշվել այդ սահմանը։ Եվ ուզում եմ ասել, որ այսպիսի հարց տալիս են նաև, ասենք օրինակ, 2010 թվականին ազգային ժողովի պատգամավոր եղած, նախարար եղած և ամենատարբեր պաշտոններ զբաղեցրած անձինք։ Խնդիրն այն է, որ այսօրվա սահմանները նույն մեր համայնքների վարչական սահմանների նկարագրությունը որոշվել է Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Այդ օրենքը ընդունվել է 2010 թվականին։ Եվ այդ օրենքում, օրինակ, ներքին Խնձորեսկ համայնքի, Տեղ համայնքի վարչական սահմանների նկարագրությունը տրված է նաև Ադրբեջանի հետ սահման։ Այսինքն, դա 2010 թվին է եղել։ Բա այն ժամանակ ինչ է օրենքի մեջ գրվել և այն ժամանակվա կառավարությունը ներկայացրել է օրենքը, կառավարությունը, որովհետև վարչատարածքային բաժանման մասին օրենսդրական նախաձեռնություն ցուցաբերելու բացառիկ իրավունքը պատկանում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Կառավարությունը ընդունել է այդ օրենքը, որտեղ նկարագրված են այսօրվա մեր բոլոր խնդրահարույց, այսինքն որտեղ որ խնդիր է առաջանում, սահմանները նկարագրել են, դե այն կողմից ասենք նկարագրել են պարզա հարևան համայնքը, այն մյուս կողմից նկարագրել են Ադրբեջանի Հանրապետության սահման, կարողացան ներկայացնել։ Հիմի այդ տարիներին կառավարության անդամ եղած, ազգային ժողովի պատգամավոր եղած մարդիկ, մեզ ասում ենք, դուք ինչ եք այդ կետերով կանգնում, դուք ինչ այդ սահմանը ճանաչում եք, բայց չէ որ դուք եք ձեր ընդունած օրենքով, օրենքի ուժը ստացել դա։ Բայց ժամանակ ինչի չեն ասել, որ սա Արցախի Հանրապետության տարածքն է։ Ինչի չեն ասել։ Ես նկատի ունեմ, ես ուզում եմ, որ դուք և բոլոր շունեցիները հստակ պատկերացնեն, թե ինչա տեղի ունենում։ Եվ էլի եմ ասում, դա արվում է Սյունիքի անվտանգության մակարդակը բարձրացնելու համար։ Ժողովուրդ ջան, խոսք երաշխիքների մասին։ Հիմա երաշխավորված է անվտանգությունը։ Գիտեք ինչ, երաշխավորված է այնքանով, ինչքանով մեր անվտանգային համակարգը արդյունավետ է։ Երաշխավորված է այնքանով, որքանով մեր անվտանգային համակարգը արդյունավետ է։ Եվ այսօր օրինակ տեսեք, շատ են ասում, բա Ղարաբաղի պատերազմի ժամանակ ՀԱՊԿ-ը ինչի օրինակ չմիջամտեց։ Էլի նույն պատճառով, որովհետև մեր օրենքում գրած էր, որ մեր սահմանը էս է, տեղ գյուղից են կոմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Այդ օրենքը ընդունվել է 2010 թվականին։ Այդ օրենքը ընդունել է 2010 թվականին գործող խորհրդարանը, այդ օրենքը նախագիծը ներկայացրել է 2010 թվականին գործող կառավարությունը։ ՀԱՊԿ-ը մեզ ասում է, որ սա է ձեր սահմանը և դուք եք նկարագրել այդ սահմանը, մենք ձեր սահմանից դուրս ոնց կարանք միջամտություն անենք։
Եվ ես ստացել եմ, եւ ստանում եմ բազմաթիվ հավաստիացումներ եւ մենք ունենք պայմանագրեր, որ եթե Աստված մի արածցե ռազմական գործողություններ սկսեն մեր սահմանից ներս, այդ ժամանակ արդեն բոլորովին ուրիշ ռեժիմա գործելու։ Ինչ վերաբերվում է Արցախին, Արցախի հարցը բոլորովին ուրիշ հարց է։ Եվ Արցախի կոնֆլիկտը, Արցախի հարցը միջազգայինորեն ճանաչված հարց է։ Բա իրանք եթե մեզ ասում են, «Պաստորեն, եթե մենք այդ սահմանով ենք կանգնում, ուրեմն Ղարաբաղի հարցը փակում ենք»։ Եթե դա ճիշտ է, ուրեմն դուք 2010 թվականին ընդունված օրենքով Ղարաբաղի հարցը փակել եք։ Հասկանում եք, էստեղ է նրբությունը, որ ելի եմ ասում, 10 թվին նախարար եղած մարդիկ, պատգամավոր եղած մարդիկ ասում են, «Այ որ դուք, օրինակ, Շուրնուխի հատվածում այդ գիծը ճանաչում եք որպես սահման, նշանակում է դուք Արցախի հարցը փակում եք, կամ Տեղի հատվածում, կամ Գորիսի հատվածում, Կապանի հատվածում»։ Է, բայց եթե տենց է, ուրեմն դուք 2010 թվին արդեն փակել եք այդ հարցը։ Եթե սահմանը ճանաչել է այսօր դավաճանություն, հա՞, 2010 թվին առավել եւս դավաճանություն։ Սերժականներն են դավաճանել։ Դե այդքան բարձր։ Հա, դիմակը հանեն, որ բարձր լսի։ Իրանք հիմա այդքան անում են, որ իրանք հարազների համար պատասխան չտան։ Դրա համար ուզում են ձեզ հերաշտել։ Եվ 2010 թվականն էլ գիտեք ով ա եղել պատգամավորը այս տարածաշրջանի, եւ պետք է նայել ոնց է քվեարկել, համենայն դեպս իրա խմբակցությունն է կողմ քվեարկել։ Այո, Թավիշը, ժողովուրդ, այդ Թավիշը անդադ, որ ասում եք, ճիշտ եք ասում իրականում։ Ճիշտ եք ասում իրականում։ Եվ ես ուզում եմ, տեսեք, իրանց հետ իրանց նման պետք է վարվեն, որ իրանք հասկանան, իրանք բայց ժողովուրդ պետքա հանդարտությունը պահեն։ Հիմա գիտեք, ասենք պետք է այսօրվա իմացը պլանավորված էր, որ ես պետք է գնայի նաև Գորիս, Կապան, Մեղրի։ Չէ, այստեղ խնդիրն է նա։ Հրաժարական չստան։ Գորիսը չէ, հրաժարական։ Էդ եմ ասում։ Ես հիմա անկեղծ ասած, այսպիսի կազմակերպչական աշխատանք մենք նախապես չենք իրականացրել, եւ երբ որ ես հրապարակում տեսա այսքան մարդ հավաքված, ասենք ինձ համար ամենահուզիչ բա, գիտեք, որ նա հիմա զոհվածների հարազատներից էլ կամ մարդիկ, ովքեր եկել են այստեղ ներկա են։ Մենք իրանց հետ գերեզմաններում հանդիպեցինք, հիմա մարդիկ եկել են այստեղ։ Ես ինչ եմ ուզում ասել։ Մարդիկ առավոտից այնտեղ ճանապարհ են փակել, եւ այդ ճանապարհը փակվելու արդյունքում 5 օդյան քաղաքապետարանի աշխատողները կներեք, հա, բայց ճանապարհը երբ որ փակել են, մեծ մեքենաների կուտակումներ առաջացել։ Բայց ես տրամաբանական հարց եմ տալիս։ Ի վերջո, ինչի են ճանապարհը փակել։ Որովհետև ասեմ, որովհետև հիմա ես ես որ տեսա, ձեզ տեսա, որովհետև Գորիսում էլ էր ես նույն վիճակը լինելու, Կապանում էլ էր ես նույն վիճակը լինելու, Մեղրիում էլ էր ես նույն վիճակը լինելու, Շուրնուխում էլ էր ես նույն վիճակը լինելու, բոլոր տեղերն էլ ես նույն վիճակն էր լինելու։ Որովհետև ժողովուրդը այսօր շատ ավելի խորն է հասկանում իրադրությունը։ Սա է ամբողջ խնդիրը։ Բայց ես ասում եմ, այսօր եկա Սիսանը, Սյունիքի, Գողնաշարն է, մուտքն է, Սյունիքի, բոլոր քաղաքներն էլ կարևոր, բայց Սյունիքը, ես եկա սյունեցիների հետ խոսեցի, բայց ես ասում եմ, այսօր օրինակ այդ սադրանքին ես այն կարծիքին եմ, որ սադրանքներին պիտի չտրվենք։ Մարդիկ կան ուզում են բախումներ հրահրեն, մարդիկ կան ուզում են ոստիկանների հետ բախումներ հրահրեն, մենք իրանց սադրանքներին չենք տրվելու։ Բայց ես ասում եմ հետևյալը, ասում եմ, գործարք եմ առաջարկում ճանապարհը փակածներին։ Ես կարծում եմ, որ երբ որ ես գնացի Գորիս, նույն այսպիսի մենք հավաք ենք ունենալու չկազմակերպած Գորիսո, այսպիսի չկազմակերպած հավաք ենք ունենալու Կապանում,
այս պիսիչ կազմակերպած հավաք ենք ունենալու Մեղրիում, եւ մարդիկ գալու են իրենց աջակցությունը հայտնելու, իրենք դրա համար են փակել ճանապարհը, որ դա չպարզվի, եթե այդպես չի, եթե այդպես չի, ես առաջարկում եմ հեշտ ապացուցելի բանա, մենք սադրանքի չենք գնալու, բռնության չենք գնալու, ոչ մի բան չենք անելու, բացեք ճանապարհը, գնանք Գորիս, տեսնենք ինչ ա կատարվում, ինչ են խոսում մարդիկ, ինչ են մտածում, իհարկե մարդիկ շատ դժվար հարցեր ունեն մեզ, այնպես չի, հիմա ձեզնից էլ գալիս ենք, հարցեր եք տալիս, այդ հարցերը շատ բարդ հարցեր են, ճիշտ հարցեր են, կոշտ հարցեր են, եւ այո, ես ընդունում եմ մեր պատասխանատվությունը, որ մենք այդ հարցերին պետք ա պատասխանենք, եւ ես ընդունում եմ նաեւ, որ հարցեր կան, որոնց պատասխանը այս պահին մենք չունենք, բայց այդ հարցերի պատասխանը շատ կարևոր է, եւ հետեւյալն ա իրավիճակ, այո, մենք այսօր ունենք անհետ կորածների խնդիր, անհետ կորածների հարազատներից ինձ մոտեցան, եւ մենք մեղավոր ենք այդ մարդկանց առաջորդ, մեղավոր ենք, այո, բայց նաեւ ուզում եմ հավաստիանալ, որ ամեն հնարավորը արվում ա, երեկ մի հրաշք տեղի ունեցավ, երբ որ անտառներում 70 օր պատսպարված մեր 6 զինվորներ գտնվեցին եւ էվակուացվեցին, շատ այս ուղղությամբ աշխատանք արվում ա արդեն բավականին երկար ժամանակ, բայց առաջի անգամ ա, որ արդյունք ա տալիս, որովհետեւ բազմաթիվ բարդություններ կան այս գործում, ես այս թեմայով երևի ցույց չասեմ, տասնյակ անգամ այս հարցը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ եմ քննարկել, քննարկել ենք ռուս խաղապահների հրավանատարների հետ, իրենք էլ իրենց հերթին բնականաբար քննարկել են, քննարկում են Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, եւ ծնողները նույնիսկ մտածում են շատ դեպքերում, որ մենք ասում ենք, հա, անում ենք, բայց իրականում ոչ մի բան չենք անում, իրավունք ունեին այդպես մտածելու, որովհետեւ արդյունք չկա, եթե մի բան արվում արդյունք չկա, բարզա մարդիկ այդ հուզական վիճակում ինչ ապրումների մեջ, եւ իրենք իրավունք ունեն մեզ մեղադրել, բայց այդ երեկվա դեպքը հրաշքի էր նման, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանի նախագահին Վլադիմիր Պուտինին, որ այդ ջանքը գործադրվեց ի վերջո, որովհետեւ ամենամեծ բարդությունը գիտեք որն ա, որովհետեւ տարածքը մեծ ա, այսինքն չգիտեն կոնկրետ որտեղ են մեր տղերքը, որտեղ են, որ մտնեն ընտեղից դուրս բերեն, տարածքները շատ մեծ են, եղել ա, որ մտել են բարձրախոսով, հայտարարել են, ռուսերեն են հայտարարել, որ հրադադարը արդեն դուրս եկեք, եղել ա, որ հայերենով են հայտարարել, արձագանք չի եղել, ու մենք մտածում ենք, որ կարող արձագանք չի եղել են պատճառով, որ չեն վստահել մարդիկ, որովհետև հայերեն խոսալը դեռևս չի նշանակում, ուրիշներն էլ կարող են, ադրբեջանցիներն էլ կարող են հայերեն խոսել, առավել ևս ռուսերեն, հետո մենք մտածեցինք այնպես անել, որ այնպիսի մարդ հայտարարություն անի, որ իրեն ծանոթ լինի, որ ձայնը լսվի, վերջը այդքան ժամանակ արդյունք չտվեց, երեկ վերջապես արդյունք տվեց, ես էլի շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր նպաստել են, որ այս հրաշքը տեղի ունենա, ասեմ, որ տղաները բոլորը իհարկե հյուծված են, բայց նրանցից ոչ մեկի կյանքին վտանգ չի սպառնում, եւ նախնական ինչքան ինձ ասել են, որ որևէ մեկին հաշմանդամություն չի սպառնում, այսինքն տղաները լիարժեք կվերադառնան լիարժեք կյանքի, եւ իսկապես այսօր դա շատ խորհրդանշական է։ Սիրելի սիսանցիներ, ես շնորհակալ եմ ձեզ, ես շնորհակալ եմ, գիտեք, ամեն անգամ սիսան գալիս, ամեն անգամ... Այո, ինչի չենք թույլ տա։ Մինչև դիմերն էլ կարող եմ... Բայց ես... Ես ժողովրդին խոստրեք, որ ես հրապարակում հաղելու եք թավիշը, այ դրա համար են հավաքվել ինձ։ Այդ հրապարակում պետք է այդ մի բանը հաստատ կարամ խոստանամ։ Պետք է ապրել, պետք է քաղաք։ Չէ, բայց մի րոպե պայմանավորվեցինք, որ այսօր ծապ չլինեմ։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ, որովհետև ես ամեն անգամ սեսիան գալիս ձեր աջակցությունը զգացել եմ, եւ ես պետքա
շատ բան անեմ, որ ձեր աջակցությանը արժանանա։ Իրականում, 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 իրականում շատ շատ հարցերում մեղավոր եմ ես ձեր առաջ, շատ շատ հարցերում մեղավոր եմ ձեր առաջ, եւ պետքա, պետքա հույս ունեմ կստացվի այնպես, որ ձեր վստահությանը իրոք արժանի կլինեմ։ Իսկ այժմ բանեք Պատյունում ես ձեզ մոտիկանալով չեմ ուզացել այդ հարցով խոսա, բայց հիմա ասում եմ, Հոյդայի անդամ Չէ, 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 այնքան որ վանկարկում չէ, ժողովուրդ պայմանավորվեցինք, վանկարկում չկա, էլի ասում եմ, Եթե իրանք մտածում են մեր զինվորների ցանկացածի համար, թո իրանց այս միտինգները, իրանց խրախուսանքները, ձեներները կտրեն, մենք մեր ցավը վշտենք, նոր մենք մեր հարցով զբաղվենք։ Կտրենք վարչապետ, վարչապետը հրը ունի 8 ամիս մեզ պատասխան տալու համար, այս մարդը պիտի ամեն մի հարցի պատասխան տա, վաղը մի իսօր, Իշխան Սաղաթելյան, ես իմ... Դոդ, ես իմ ովքեք, պիտի պատասխան տան, վաղը պատասխանել են, ասեն Նիկոլը գնացել է, ձեր հարցինով է պատասխանելու, գնացեք Նիկոլի տեսեք, ուրեմն թողեք Նիկոլի ինքը իր անելի կարի, իրա պատասխանը տա, նոր մնացած ենք են մեդան, նա Ռազորաբյանը ով է, որ այսօր բարկարկում է բոլորի, չէ, անուններ պիտի տանք, որոնք նույն անունները, նույն անդամները այս են հիմա կուսակցություններով սա հրապարակը կանգնած են, այսօր դու պիտի առաստիկ դապակ ճակատդ բաս մտնեսյան դուրս գաս, ու ցանկացած տեղ ցավերներս միշտես պրծնենք, նոր արդեն մենք մեր անելիքի իմանանք, այսօր 70 օրի ցավելա մենք զինվոր չունենք, ես էլի շարունակում եմ ձեզ լսելով, ձեզ տեսնելով, որովհետև Սիսիանը Սյունիքա, չի կարող Սյունիքի մի հատվածում տրամադրությունը ուրիշ լինի, մի ուրիշ հատվածում ուրիշ, այսօր ամբողջ հանրապետությունում է տրամադրությունը ըստ էության նույնը, եւ ըստ էության կարող ենք ասել, որ մեր զոհվածի հոր ասած ընդհանուր առմամբ արտահայտում այն տրամադրությունները, որ այսօր Հայաստանում կան, էլի եմ ասում, ես ճանապարհը փակել են, ինչի համար ճանապարհը փակել են, որտեւ գիտեն, որ գորիսում էլ այսպիսի չկազմակերպած հավաք լինելու կապանում են, մեղրիում են, բայց ասում եմ, մենք սադրանք, առավել եւս այս սկի օրը, մենք սադրանքների չենք տրվելու, ոչինչ, մեղրին էլ իր տեղում, կապանն էլ իր տեղում, գորիսն էլ իր տեղում, այսօր մենք եկանք Սյունիք, այսօր մենք հանդիպեցինք սյունեցիների հետ, այսօր մենք մեր խոնարհումը բերեցինք եւ ծնկարկեցինք սյունեցի զինվորների գերեզմանին, ընդ որում, ու այս պրոցեսը կշարունակվի, մենք սադրանքների չենք գնալու, այո, ես եթե հիմա իրանք այդ գործարքը, այդ առաջարկը չեն ընդունում, բաց են ճանապարհները, գնանք Գորիս, տեսնենք մարդիկ կգան, էլ այսպիսի հավաք կլինի թե չէ, գնանք Կապան, տեսնենք կլինի թե չէ, եթե չեն բացում, ոչինչ, հաջորդ անգամ կգնանք, բայց այսօր սադրանքներ սկիորով, մենք առավել եւս սկիորով մենք սադրանքի չենք գնա, այսօրվա, այսօրվա մեր առաքելությունը, այսօրվա մեր ասելիքը, ես ասացի, ես գալիս եմ սյունեցիների աչքերի մեջ նայելու, ես եկա սյունեցիների աչքերի մեջ նայեցի, ես գիտեմ, որ շատ հարցերում մեղավոր եմ, ժողովուրդ ջան, ես գիտեմ, ես պետքա շատ աշխատենք, եթե դուք դա ուզենաք, որ ձեր վստահությանը իսկապես արժանանա, արժանի լինենք ձեզ, ձեր վստահությանը, ես ասում եմ, դուք բոլորը, Հայաստանի քաղաքացիները շատ ավելին եք արժանի, ցավոք սրտի մեր Հայաստանի ոչ մի իշխանություն, այդ թվում մեր իշխանությունը միջև այս պահը չի կարողացել անել եւ երկիրը հասցնել նրան, ինչին դուք իրոք արժանի եք, չենք կարողացել,
Ես ուզում եմ դրա համար ձեզնից ներողություն խնդրեմ ոչ միայն մեր իշխանության, այլև նախկին բոլոր իշխանությունների անունից։ Բայց ամենակարևորը հետևյալն է, իմ ամենամեծ խնդիրը հետևյալն է, որ խնդիրը, ես ասում եմ, այս կարգավիճակը ես ի պահ եմ ստացել ձեզնից, այդ կարգավիճակի տերը դուք եք, եւ ես պատասխանատու եմ, որ դուք շահունակեք մնալ այդ կարգավիճակի տերը, եւ ոչ թե նախկինի նման ընտրակեղծիկներով ահաբեկելով եւ այլն, ում ուզենան անցկացնեն, ինչ ուզենան։ Արոն վարչապետ, դի փողը կանգնել, հաշացնում են այդ ոչ։ Արոն վարչապետ, մի հատ նաշ։ Արդի բոտքարը քաքարանա։ Ձեր դունը։ Արոն փաշ։ Արոն փաշ։ Ասեմ ինչ անեմ։ Ես հերախոսի համար եմ։ Գրեք, մեկ հետո։ Հա, կապետները սա հարապետականը սրամար բոյքոտում է։ Հա, կապետները սա հարապետականը սրամար բոյքոտում է։ Հա, կապետները սա հարապետականը սրամար բոյքոտում է։